Նախ եւ առաջ ողջունեմ քեզ, Ժորա Թումանյան։ Մենք քեզ լսում ենք, Ժորան։ Ողջույն։ Բարեզես։ Մինչ մեր զրույցին անցնելը ես ուզում եմ քեզ ծանոթացնել մեր բոլոր հետևորդներին եւ ասել, որ այսօր իմ հյուրն է Ժորա Թումանյանը, Արցախ FC չեմպիոնական գոտու հաղթողը, ով վերջերս փետրվարի 23-ին Իրանի Իսլամական Հանրապետության մարզիկի ժամանակից շուտ ավարտեց մարտը եւ հետաքրքիր մենամարտ անցկացրեց Արցախում։ Արցախում մենամարտելը դա քեզ համար նպատակ էր, երազանք ունեիր Արցախում մենամարտել։ Դե բնականաբար որպես չգիտեմ զինվորական կամ հայրենասեր մարդ այդ բոլորի ցանկությունն Արցախում տոնել հաղթանակ, թե կլինի այդ սպորտային ասպարեզում, թե ուրիշ բնակավարում բոլորիս համար այդ նպատակը, այդ մեծ հաճույքա, իմ համար բնականաբար չգիտեմ ուրիշ էմոցիաներ էր ու ուրիշ կարգի լարված էի ես։ Ես համոզվում եմ քեզ հետ, քանի որ դու նաև զինվորական ես, ծառայում ես այսօր Արցախի Հանրապետությունում եւ բավականին երկար ժամանակ արդեն իսկ Արցախում ես, սահմաններին ծանոթ ես, գիտես ինչի համար ես մրցում եւ գիտես ինչի համար ես պահում մեր սահմանները։ Հեշտ է արդյոք ծառայել բանակում եւ միասին նաև մարզումներ իրականացնել, այսինքն բանակի ծառայությունից հետո անցնել մարզումների եւ նաև մարզել երեխաների։ Դե չէ, բնականաբար դժվար է, ես դրա համար դուրս եմ գալի բանակից, ավարտում եմ զինվորական ծառայությունս, որպեսզի հասցնեմ համ զբաղվեմ սպորտով, համ զբաղվեմ երեխաների դաստիարակությամբ։ Ժորա, այս պայդրությամբ մեզ բավականին շատ հետևորդներ կան, ովքեր այս պայդրությամբ մեզ ուղիղ եթերում հետևում են։ Ես նախապես քեզ ասեմ, որ մեր զրույցը իր տեղն է ունենալու մեր YouTube-յան պաշտոնական էջում, որտեղ իսկ 115,000 հետևորդ կա։ Եվ քանի որ դու դուրս ես գալու բանակից, ես ուզում եմ մեր այս պահի մեր բոլոր հետևորդներին մի հարց տալ, արդյոք դուք համաձայն եք, որ Ժորա Թումանյանը դուրս գա բանակից։ Դուրս գա հայոց բանակի սահմանները պահելուց։ Ես հավատում եմ, որ նրանք ասելու են ոչ, համաձայն չենք, մենք բոլորս համաձայն չենք։ Ինչ ես կարծում, որքան տարի է, որ դու ծառայում ես Հայաստանում։ 7 տարի որպես 7 տարի Հայաստանում։ Այո։ Իսկ ես մոտ ստացվելու է երեխաների հետ աշխատանք տանել։ Քո մարզական համալիրը համալրվեց նոր մարզական գույքով։ Նախ շնորհավորենք մեր բարերարին, մեր ընկերոջը, Արցախի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահին, Սևանին, քանի որ նա աջակից եղավ մեզ, մեր կազմակերպությանը, տրամադրելով 100-ից ավելի ըմբշամարտի գորգ եւ նաեւ շնորհավորում եմ նաեւ մեր լավագույն ընկերոջը Մխիթար Աթայանին, քանի որ նրա աջակցությամբ նույնպես բավականին երկար ժամանակ է ինչ մենք մեծ գործունեություն ենք ծավալում Արցախի Հանրապետությունում ունենալով Arm Fighting մասնաշենք եւ Arm Fighting մարզական ակումբ։ Հեշտ է քեզ համար մարզվել Ստեփանակերտ քաղաքում երեխաների հետ, անցկացնել հրաշք մրցաշար, մենամարտել։ Դե ինձ համար հեշտ է, նախ ասեմ, որ ստե մարզիկները շատ են ու լավ ուժեղ են, սպորտը լավ զարգացած է Ստեփանակերտում, հանձինը Ստեփանակերտում։ Չգիտեմ, ինձ հեշտ է, կան լավ երեխեք, լավ պատրաստված ունեն, լավ բազա, մնում աշխատել եւ ավելի շատ մրցումների որ մասնակցեն, գույքով քչի շատից բավարարված են, ավելի լավ անելու։ Ինձ թվում է մեր պլաների մեջ մտնում է նոր մարզադպրոց բացել Ստեփանակերտում ու MMA ու ավելի շատ զարգացնել MMA-ն։ Հենց MMA սպորտաձև, որտեղ ցանկացողները շատ են։ Ժորա Թումանյան, մի հարց եմ ուզում տալ քեզ, այ հիմա տես, դու ամուսնացած ես, ես կարծում եմ, որ Արցախում ամուսնանալու ես հենց արցախցի աղջկա հետ, երևի թե երկրպագուների բանակ չունես այդտեղ։ Թողել ես Գյումրիում։ Հələ չեմ մտածել այդ ուղղությամբ։ Այդ մասին դեռ չես մտածել, տարիներն անցնում են ու դու չես մտածում։ Ինչ հնարավոր է այդ բանին այն խոստումները, որ տվել ես այն աղջկան, նա ուղիղ եթերում մեզ հետևում է, թե ինչ ես ասել նրան։ Դժվար։ Թե շատ են։
Լավ, չեմ ուզում բաները քանդեմ, չեմ ուզում ամեն ինչ այնպես ան, թող ամեն ինչ լինի այնպես, ինչպես դու կցանկանաս։ Ես մի բան եմ ուզում ավելացնել, որ վերջին մենամարտը բավականին հետաքրքիր էր, շատ հետաքրքիր էր իրականում, քանի որ պատասխանի որ ուժեղ մարզիկ էր դիմացի։ Հա, իհարկե, շատ ուժեղ մարզիկ էր, իմ ունեցած Սապերների մեջ, մրցակիցների մեջ ամենաուժեղն էր ու ես գիտեի, որ ինքը լավ է պատրաստված, նախ բանից մենամարտից հետո ինքը ասա, որ եկել էր իսկականից եկել էր, որ նոկաուտի ենթարկել ու լավ պատրաստվել էր, չգիտեմ, ես ուղղակի լարված էի, այնքան ես չէի մտածում, որ ես ինչ կարամ անեմ, ես մտածում էի, թե ինքը մի բան չանի, հանկարծ պարտություն լինի, ես դրանից էի ավելի շատ տենց լարված, թե չէ, ես իմ ուժերի վրա միշտ մտածում եմ Արցախում հանկարծ չնի պարտվեմ, հա, այդպես, որովհետև քեզ համար բավականին շատ, գիտես ինչ, երբեմն չեմպիոնական գոտիներ պաշտպանելուց, այսինքն մի շարք երկրներում, երբ կա այսպիսի կողմնապահություն, միշտ մրցակից ընտրում են թույլ մարզիկի, որ տվյալ տարածքում մասսայական դարձնեն տվյալ մարզաձևը, բայց քո չեմպիոնական գոտում իրականում արդար մրցակից է քո մրցակիցը։ Իրանցի մի մարզիկ, ով պարտություն չուներ Իրանում եւ շատ հետաքրքիր մենամարտ անցկացրեց քեզ հետ։ Ես միշտ ուզեցել եմ, որ իմ մրցակիցները ճիշտ է չեն եղել ուժեղ, ուժեղ եղել են, բայց հարաբերական, բայց ես միշտ ուզեցել եմ, որ ինձ հավասար ու ինքը ինձ հավասար էր ուժով, թե հիմա որից նոկաուտի կենտարկենք, այդ արդեն ասեմ բախտի բան էր։ Այո, օրինակ վերջին մենամարտի մասին եմ ուզում խոսել, գիտես, երբ մենամարտը ավարտվեց, ես այսպես հիշողություն ունեմ, որ նախավերջին մենամարտը երբ ավարտվեց, մի այսպիսի խոսք ասեցիր մեր հաղորդավարուհուն, ասեցիր, որ ես երկրպագուներ չունեմ, հիշում ես։ Դե այդ բառը մի քիչ երկրպագու, չգիտեմ, ինձ մոտիկ ընկերներ ունեմ շատ, մեծ շրջապատ ունեմ, ընկերներ, հարազատներ, մոտիկներ, եթե կարելի ասել, որ իրանք երկրպագու են։ Դե մարդիկ եկել են, որպեսզի քեզ երկրպագեն, եկել են քեզ ոգևորեն, որ իրենց ընկերը հաղթի։ Դե ավելի շատ ոգևորեն, ես չգիտեմ, իմ ընկերները ինձ շատ են ոգևորում, ամեն մենամարտին համայրա տենց բոլորը գալիս են, տարբեր տեղերից, տարբեր քաղաքներից գալիս են, իմ կողքն են, դաժե իմ հետ մնան։ Ես տեսնում եմ, իսկ մի հարց, կա քեզ աջակցություն Արցախում, որպեսզի դու Արցախում կարողանաս մարզումներ իրականացնես երեխաների հետ, նաև մեծերի հետ եւ նաև մարզվես։ Հա, Արցախում հենց Մխիթար Ատայանը ինքը մեծ բան է անում, հենց սպորտի զարգացման գծով, MMA-ի ու առհասարակ սպորտի զարգացման գծով ինքը մեծ բան է անում, մեծ ներդրում ունի ու հենց իր պլանների մեջ կա ու իր ընկերների պլանների մեջ, որ զարգացնեն սպորտը, որ այս տարածաշրջանում պիտի ոնց ասեմ, պիտի հենց փոքրուց իրանք ուժեղ լինեն, պիտի հենց դաս իրանք ուժեղ լինեն։ Մենք չմոռանանք, որ մեր ընկերը նաև բարեգործական աշխատանքներ իրականացնելով աջակից է լինում երեխաներին, որպեսզի նրանք մասնակցեն արտերկրում մրցաշարերի եւ եղել է նման պահեր, որտեղ թիմը Վրաստան, Իրանի Իսլամական Հանրապետություն, Ուկրաինայի Խարկով քաղաք բազմաթիվ մի քանի անգամ նաև գնացել եւ մասնակցել են եւ մրցանակային տեղեր են զբաղեցրել նրա աջակցությամբ։ Անշահախնդիր օգնում են, ես սենց ասեմ, ցանկացողներ շատ կան, որ օգնեն, զարգացնեն, դե հույս ունենամ այս վիրուսներից հետո ավելի շատ կլինեն օգնողները, որպեսզի զարգացնեն սպորտը, չգիտեմ, մեր հիմնական հիմա այդ նպատակը, որ ունենանք սպորտզալ, մերը, հենց սեփականը, մեծը, որ հենց ընդեղ մրցումներ անցկացնենք։ Ես այդ մրցումները գիտեմ որտեղ է լինելու, Ժորա։ Այս բարի գագաթին։ Ուսանք, ցանկացողներ շատ կան, տարբեր քաղաքներից, օրինակ Գորիսում մեծ թվով մարդիկ կան, որ ասում են ներդրումներ կանենք, մենք փողը կտանք, կազմակերպենք, ամեն ինչ կանենք, մենակ մեր քաղաքում է զարգացնենք սպորտը, սպասում ենք, հիմա սպասողական վիճակ է ճիշտն ասած, որպեսզի կարողանանք մեր մտածածները պլանավորենք ու իրականացնենք, այո։
Ես գիտեմ, որ քաղաքապետը նույնպես Արուշ Արուշանյանը նույնպես աջակից էր մարզաձևերի, սպորտաձևերի զարգացմանը, նաև շատ բարեգործներ կան, ովքեր նույնպես ցանկանում են մարզաձևի զարգացման գործում իրենց ավանդը ներդնեն, եւ 21-րդ դարի մարզաձև է համարվում ընդհանուր մենամարտերը։ Ես սա կարճ ժամանակում կարողանում ես երկիրը ճանաչելի դարձնել, եթե իրականում դու այդքան հզոր եւ ուժեղ մարզիկ ես համարվում։ Այո, Գորիսում բացվում է հենց մարզադպրոց, որտեղ հենց մարզվելու են շտանգա, իշքան գիտեմ զանամարտ, բոքս, MMA եւ հունարումական ոչի եմշամարտ։ Այո, որը կոմպլեքս առնելու եւ ես էլի հույս ունենամ, որ ես ընդ դասա լավ ինչպես ասենք, կես այնտեղ ոնց ես հասցնելու։ Հիմա Գորիսում ես ապրելու, թե Արցախում։ Չէ, Արցախում եմ ապրելու եմ, Ստեփանակերտում ապրելու եմ եւ գոնե շաբաթը մի անգամ ինձ թվում է ես հասցնելու եմ, որ ընդ լինեմ։ Ես ցանկանամ, որպեսզի հիմքը այնպես պին դնես, այ օրինակ ես պայմ ես հետևում եմ նաև Ռոման Միդիչյանը, ով խոստացել է, որ այս տարի գալու է Հայաստան։ Գալու է Հայաստան եւ մենք կպլանավորենք այնպես, որ սեմինար մարզումներ կիրականացնենք նաև արտերկրում ապրող բոլոր մեր մարզիկների շնորհիվ։ Նաև Արցախում կանցկացնենք սեմինար մարզումները, որ ավելի ուշադրության ներքո պահենք Արցախի երիտասարդությանը, մեծ ուշադրության ներքո պահենք նաև մատաղ սերնդին, ովքեր ցանկանում են սպորտը դարձնել որպես սպորտ եւ նաև առողջ ապրելակերպը պետք է առաջ տանել։ Սա է կարևոր։ Այ օրինակ դու տես որքանով է ստենում մեր զինված ուժերի մարտունակությունը, այսինքն զինվորի ֆիզիկական պատրաստությունը, եթե զինվորը տանը կարողանում է մարզումներ իրականացնել, մարզադպրոց հաճախում է, դպրոցում մարզումներ է իրականացնում, ֆիզկուլտուրայի դասերն իրականացնում է, այդ պարագայում մենք ունենանք մարտունակ զինվոր, մարտունակ բանակ եւ խիզախ զինվոր։ Դա կարևորում է։ Ես հարցը տվեցի նրա համար, որովհետեւ դու զինվորական ես։ Այդ ամենացավը գիտեք ոնց բանակում հենց մեր հայոց բանակում նպատակը այն իրանք հիմքը չեն դնում նրա վրա, որ պիտի կռվել իմանա։ Հիմքը դնում են այն, չգիտեմ, տուրնիկ 100 մետր, 1000 մետր սովորական այդ սպորտը զարգացնելու համար պիտի մարտարվեստները տիրապետ են, պիտի զինվորը հենց ռուկապաշնի բոյ, որ Ռուսաստանում մենք սովորում ենք, մեր սովորացնում են ռուկապաշնի բոյ ամենակարևոր հիմքը, որ պիտի կռվել իմանա։ Հիմա իմ նպատակն է հենց որ բանակում զարգանա հենց այդ սպորտաձևը, հենց բանակային ձեռնամարտը։ Մենք ունենք, մենք մրցումներ անցկացվում է, ամեն տարի անցկացվում է, արդեն 3-4 տարի անցկացվում է, բայց ավելի մասսայական դառնա, ավելի բոլոր տեղերում կարողանան սովորացնեն, դասավանդեն, մանավանդ այն տեղերում, որտեղ որ դրա կարիքը կա առաջնագծում։ Բայց ցավոք հիմա պետը մենք իրականացնենք նաև ինչ հնարավոր է այդ ամենը մենք իրականացնենք եւ իրագործենք։ Ամեն դեպքում ճիշտն ասած թույլ կողմերը մենք բացահայտում ենք, բայց խոսենք ավելի շատ սպորտից, խոսենք ավելի շատ պրոֆեսիոնալ սպորտից, քանի որ այդ հարցում երևի թե իմ հարցազրույցը պետք է լիներ զինված ուժերի գլխավոր շտաբի պետի հետ կամ պաշտպանության նախարարի։ Կան բացողումներ կան, այո, դու իրավացի ես, պետք է հայոց բանակում մենամարտային մարզաձևերի զարգացում լինի, մենամարտային մարզաձևերի, այլ ոչ թե հույսը դնեն այն մարդկանց վրա, ով մարզվել է ժամանակին եւ գնացել է պարտադիր զինվորական ծառայություն։ Մենք իրար հասկացանք։ Հարց եմ ուղղում քեզ սպորտից։ Այ օրինակ, հիմա այս պահի դրությամբ ինչ կարգավիճակում ես։ Ինչ մարզավիճակում ես։ Հիմա վատ մարզավիճակում իմ ձեռի տրավմա ունեի, նախ ես մրցումից առաջ ունեի ձեռի տրավմա, պրոստը ուշադրություն չէի դարձնում, նկարել եմ ձեռս, բանը, չգիտեմ ոնց ասեմ, ճիլը կտրած է ձախ ձեռի։ Արցախում չես կարողանում կպցնել։ Չէ, օպերացիա է, բարդ օպերացիա է, այդ օպերացիան ինձ թվում է մի տարի ու կես պիտի վերականգնում եմ, ես այդքան ժամանակ չունեմ։ Հիմա ես աշխատում եմ թեթև մարզվեմ, նակրուսկա չտամ ձախ ձեռիս։ Կարող ես ցույց տալ, որ մասն է։ Այս մասը։
Բասկի եւ նախաբասկի հոդային հատվածը։ Եթե երկու հատ չիլա գնում դեպի այս բիցեպսը Բասկաճաճանչային մկանը եւ այո, բասկի երգախանի եւ երգախանի մկանը, բասկաճաճանչային մկանի հետ միասին։ Ես մի փոքր ավելի հայրեն Այդ մի հատվածը մի հատը կտրած է ու մեջն է ջուրան, դե չգիտեմ ինչ ասեց, ասի լավ որ ամեն դեպքում պետք է դիմել բժիշկներին եւ հնարավոր է այդ ամենը վերականգնել, ես կարծում եմ։ Վերակ եթե չկարանամ չբուժվի, չկարանամ նորմալ մարզվեմ, մնում է որ օպերացիա անեմ։ Ժորա, այ օրինակ սննդի հետ ինչպես է, այլ վերջին մրցաշարում մի քանի օր մենք միասին մնացինք, մի քանի օր իրար հետ sense շրջեցինք, դու անընդհատ փորձում էիր քաշ գցեիր, բայց Արցախում կերակուրն այնքան համով էր, որ անտարբեր չէիր կարողանում անցնել եւ շատ երկրպագուներ, շատ կոնկերներ ասում էին Ժորա ջան, կեր, սնվի, քեֆ արա, մենք քո փոխարեն դրան կծեցենք։ Բայց չգիտեմ իսկականից համով ամեն ինչ։ Դե ես սենց ասեմ, Հայաստանում ես որտեղ որ ապրել եմ, տնտեսմունքը միշտ ամենալավն է եղել, չգիտեմ, համ Գյումրիում է շատ համով, համ Գորիսում, համ Ստեփանագերտում, բայց ստե մի այլ կարգի չաղանում ես, դու հա ուտում ես, հա ուզում ես ուտես, հիմա քաշես ճիշտ ասած շատ է 98 կիլո եմ հիմա։ 98 Դու 44 կիլոգրամ ես չեմպիոնական գոտու մրցմանը մասնակցում։ Միշտ 84 եմ կպնում, բայց 90-ից 95 այդքան եմ մնում, հիմա չաղացել եմ 98 կիլո եմ։ Կարող է ծանր քաշային կարգում հանդես գաս։ Չէ, ծանր քաշային կարգում չէ, 80-84 կիլո իմ քաշային կարգում։ Ժորա ջան, իսկ թոթանալախ փորձած կաս Արցախի։ Բնականաբար, երբ որ մրցումից հետո մի ամիս հանգիստ ես իմ համար հանգստանում էի, Ես ասեմ, որ ձեռքի ցաներ կանցնի, եթե թոթանարաղը փորձես։ Համ վիրուսը չի կպնում, համ ձեռքը չի ցավում։ Այո, ես վստահ եմ, որ մեր բանակի մարտունակությունը գալիս է նաև դրանից, որ արցախցիները շատ հզոր եւ ուժեղ են, կարողանում են մեր սահմանները պահել, որովհետեւ թոթանարաղը նաև բուժիչ հատկություն ունի, դեղ է համարում Արցախում, որն ունի շատ կանաչավուն գույն, դեղնավուն եւ կանաչավուն գույն։ Շատ հաճելի զրույց վարեցինք մենք միասին, հույսով եմ, որ ժամանակներ հետո ընդամենը օրերի ընթացքում մենք կհանդիպենք Արցախում, բավականին շատ մեծ